Բարև ձեզ, Ստեփան Գրիգորյան YouTube-յան ալիքի մասնակիցներ, ողջունում եմ ձեզ բոլորիդ։ Այսօր մարտի 22-ն է, մենք շարունակում ենք մեր աշխատանքը։ Ես այսօր ձեզ հետ ուզում եմ խոսել 3 թեմաների շուրջ։ Առաջինը Իրանի հետ կապված։ Նայեք, ուղիղ 3 շաբաթ անցավ այս Իրանի շուրջ ստեղծված պատերազմական իրավիճակից 3 շաբաթ 2 օր ու շատ հետաքրքիր է ինչ են ասում ղեկավարները օրինակ Իսրայելի եւ Միացյալ Նահանգների ովքեր սկսեցին այդ ռազմական օպերացիան Իրանի դեմ հետաքրքիր է նաեւ ինչ են ասում օրինակ Ռուսաստանի ղեկավարները ովքեր չաջակցեցին իրենց դաշնակցին Իրանին շատ ուշագրավ հայտարարություններ են այսօր ես անպայման դրանց պետք է անդրադառնամ դա նաև մեզ տալիս է ինֆորմացիան մտածելու ես ինչ է կատարվում մեր աշխարհի հետ անպայման կանդրադառնամ այսօր նորից ներքաղաքական զարգացումների Պարզվում է, որ էլի նոր կուսակցություններ կան, ովքեր ուզում են մտնել ընտրարշավի մեջ, կամ պոտենցիալ դաշինքներ, դրանց մասին պետք է խոսեմ, քանի որ ստեղ կան դեմքեր, որոնց իմ կարծիքով ազդեցությունը ընտրարշավի վրա կլինի, բացի դրանից Ռոբերտ Քոչարյանը նորից խոսեց, նորից ուղարկեց անչափ կարևոր մեսիջներ մեր հասարակությանը։ Այս մեսիջներին ես ուզում եմ արձագանքել։ Եվ այսօր ես անպայման ուզում եմ անդրադառնալ մեկ կարևորագույն թեմային ցանկացած հասարակության համար։ Ցանկացած հասարակությունների հուզող հարց բռնությունը ներսում երկրի բռնությունը քաղաքական դաշտում պայքարի ժամանակ բռնության կոչերը քաղաքական հասարակական դաշտում ընտանեկան բռնության մասին մի քանի խոսք ուզում եմ ասել բուլինգը այս շատ վատ երևույթը որը նաև մտավ մեր հասարակություն միգուցե կար ուղղակի մենք ուշադիր չէինք հիմա քանի որ զարգանում է մեր հասարակությունը զարգանում են առանձին պետական ինստիտուտները ու սկսում են ֆիքսել այս ձևի բացասական երևույթներ դա էլ անչափ կարևոր է բայց այդ բռնության հետ կապված ուզում եմ ձեզ հետ խոսել վտանգի հետ կապված եւ մի ահավոր դեպքի մասին ես կասեի հրեշավոր դեպքի մասին երբ որ բռնություն կիրառվեց փոքր երեխայի նկատմամբ 1 տարեկան 2 ամսական մահացավ այդ երեխան ու ինձ հետաքրքիր է արձագանք այն կուսակցություններին ովքեր հիմա մտնում են պայքար ոնց են իրանք վերաբերվում այս ձևի երևույթներին նաև ընտանեկան բռնության դեպքերին ոնց են պլանավորում պայքարել ուրեմն այսօր ունենք այս 3 թեմաները անչափ կարևոր մեր հասարակության համար քննարկելու սկսում եմ այն թեմայից որը կապված է արտաքին հարաբերությունների հետ որը կապված է Իրանի շուրջ ստեղծված իրավիճակի 3 շաբաթից ավել անցավ Իրանը դիմադրում է չի հանձնվում ինչ է ասում վարչապետ Նետանյախուն Իսրայելի որը հիշում եք հայտարարում էր որ 5 օր 1 շաբաթ հերիք է որ իշխանափոխություն կատարվի Իրանում պարոն Նետանյախուն ելույթ ունեցավ երեկ ու ասեց որ ոչ միայն օդային ռմբակոծությունները կարող են փոխել իշխանությունը Իրանում Նաև պետք է ցամաքային գործողություններ հիմա կասեմ ինչ նկատի ուներ
Ինք ավելին ինքը ասեց, որ մենք քանդում ենք Իրանը, քանդում են Իրանը ռմբակոծություններով, բայց անհրաժեշտ է, որ ներսից բողոքի ալիք բարձրանա, որ ներսում սկսվի պայքար իշխանափոխության։ Ես ինչու այդ ուշադրությունը դրա վրա դարձնում եմ, քանի որ սկզբում մեզ ասում էին, որ միջուկային ծրագրերը Իրանի մեծ վտանգ են ներկայացնում, հետո ասեցին, որ իշխանափոխություն պետք է կատարվի, որ լավանադրությունն է, հետո պարզվեց, որ իշխանափոխություն դժվար է կատարել, քանի որ պարզվեց, որ Իրանի պետական համակարգը բավական ճկումն է, բազմաշերտ է, ու հիմա Նետանյախուն պատասխանատվությունը իր վերից ուզում է գցել Իրանի քաղաքացիների վրա։ Ինքը ասում է, մենք ռմբակոծում ենք, չի ստացվում, քանի որ դուք ներսում չեք ըմբոստանում։ Դոնալդ Տրամպը հայտարարեց երեք չարաչորը, որ այդ Իրանի ռեժիմի փոփոխությունը իր գլխավոր նպատակը չի։ Բայց ես լավ եմ հիշում, փետրվարի 28-ին, երբ որ սկսվեց այդ ռազմական օպերացիան Միացյալ Նահանգների կողմից Իրանի դեմ, ռմբակոծությունները, հարվածները պետական ինստիտուտներին, հենց առաջի օրը սպանվեց Ալի Խամենեին, նախկին հոգևոր առաջնորդը։ Հենց առաջի օրերին սպանվեցին պաշտպանության նախարարը, այս իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի մի քանի առաջի դեմքերը, հիմա Տրամպը ասում է, չէ, ռեժիմի փոփոխությունը մեր գլխավոր նպատակը չէր, մեր գլխավոր նպատակը միջուկային ծրագրերը թույլ չտալ, որ զարգացնի Իրանը։ Ես ինչու այս հայտարարություններին ձեր ուշադրությունը դարձնում են, մենք տեսնում ենք, որ մանևրում են ղեկավարները տարբեր երկրների տարբեր հարցերում։ Դա մանիպուլյացիաներ են։ Մի անգամ ասեցին մեկ բան, հիմա պարզվում է, որ այլ նպատակներով սկսեցին այդ պատերազմական գործողությունները Իրանի դեմ, դժվար է պրոցեսը գնում, փորձում են Իրանի ժողովրդի վրա այդ ամեն ինչը գցել։ Դոնալդ Տրամպը զուգահեռ չմոռացավ Կուբան, ասեց Կուբան ծանր վիճակի մեջ է, մենք առաջարկում ենք, որ իրենք ներսից փոխեն իրենց նախագահին, հրաժարվեն կոմունիզմից։ Կուբայից ինքը ստացավ պատասխան, Կուբայի դեսպանը Մակում ելույթ ունեցավ ու ասեց, ոչ մի այս ձևի բաներ չեն ստացվի, չի ստացվի մեր նախագահին փոխել, մենք կդիմադրենք, 10 միլիոն մարդ կկանգնի իզեն ու կպայքարի Դոնալդ Տրամպի դեմ։ Ուրեմն Դոնալդ Տրամպը, եթե ուզում է իր խոստումները իրականացնել Կուբայի հետ կապված ու վերահսկել Կուբան, ուրեմն պետք է ուժային քայլերի գնալ, այդ նավթային շրջափակումը Կուբայի չաշխատեց, այո, առանց լույս են 10 միլիոն մարդ Կուբայում, բայց գոնե ներսից ըմբոստություն չկա, ու մենք չենք տեսնում ինչ-որ ներսից ընդդիմության պայքար, դժգոհություն այս ծանրագույն իրավիճակից, որի մեջ ընկավ Կուբան, լիակատար շրջափակման մեջ է գտնվում ծովային, օդային, բայց չի հանձնվում ու հիմա պարզ է Դոնալդ Տրամպը պետք է մտածի ինչ անի։ Ես այդ օրինակները ձեզ բերում եմ, որ դուք հասկանաք այս ինֆորմացիոն դաշտում, քաղաքական դիվանագիտական դաշտում ինչ պայքար է գնում։ Դոնալդ Տրամպը եւ Նետանյախուն պետք է պատասխան տան միջազգային հանրությանը, երբ որ իրանք սկսում էին ռազմական գործողությունները Իրանի դեմ, իրանք ասում են մի շաբաթում կավարտենք, բայց կոնֆլիկտը ընդլայնվում է, կոնֆլիկտի մեջ ներգրավում են տարբեր պետություններ, ծանրագույն վիճակ, հիմա պետք է բացատրություն տրվի, ու մենք տեսնում ենք, որ մոնիպուլացնում են կարծիքը հասարակության։ Սկզբից ասում էին մի նպատակ ունենք Իրանի հետ կապված, հիմա այլ նպատակները առաջ են բերում, բարդ է զարգացումները։ Ռուսաստանի դիրքորոշումը։ Դուք գիտեք, որ Իսրայելը 2 օր առաջ սկսեց ռմբակոծել
Իրանի նավահանգստները հենց Կասպյան ծովում։ Ու հիմա Ռուսաստանը արձագանքեց, ասեց, «Էդ ոնց է դուք մեր շահերին կապնում ենք, քանի որ այս նավահանգիստը Էնզելին, որը ռմբակոծեց Իսրայելը, ու այնտեղ մի քանի ռազմական նավեր ոչնչացնեց Իրանի, այնտեղ ստեղծված իրավիճակը բերում է նրան, որ առևտուրը, որը ունի Ռուսաստանը Իրանի հետ ու համագործակցությունը կոմունիկացիոն այս կապը ջրային փաստորեն խախտվում է, քանի որ այդ նավահանգիստը իրոք ծանր հարվածներ ստացավ, գրեթե քանդվեց, Ռուսաստանը արձագանքեց, «Էս ոնց է մեր շահերին կապնում եք»։ Բայց ուղղակի վերջի 3 շաբաթ Ռուսաստանը գրեթե ձեներ չէր հանում։ Ռուսաստանը նավթի դիմաց ծախեց Իրանը, իր դաշնակցին, չաջակցեց, քանի որ Դոնալդ Տրամպը մասամբ հանեց սանկցիաները նավթից։ Բայց չմտածեց, որ ուղղակի 3 շաբաթ հետո կսկսեն ռմբակոծել Իրանի Կասպյան ծովում գտնվող նավահանգստները, իրանց նաև նավերը ու կխափանվի առևտուրը Ռուսաստանի Իրանի հետ։ Նոր ինչ որ շարժ սկսեցին, դժգոհություն են հայտնում։ Մինչդեռ դա պետք է արվեր 3 շաբաթ առաջ, քանի որ Ռուսաստանը ստորագրեց Իրանի հետ ռազմավարական նշանակություն պայմանագիր, ուրեմն ուներ պարտավորություններ գոնե ակտիվ դիվանագիտորեն ու քաղաքականորեն աջակցելու։ Պուտինը լռում էր, հիմա հասկացավ, որ իր հերթը Կուբայից հետո կարող է գալ, դրա համար սկսեցին բողոքել։ Այո, ռմբակոծությունները այն միջուկային ծրագրեր իրականացնող գործարաններում, ինստիտուտներում Իրանի այդ ռմբակոծությունները, որ հիմա գնում են, նաև այդ թվում Բուշերի ատոմակայանի դեմ ուղված քայլերը, որոնք արված էին այնտեղ հասան ինչ-որ աթեստներ Իսրայելի, դա վտանգ է, նոր Ռուսաստանը հայտարարություն արեց, դա անթույլատրելի է, դա միջազգային նորմերի դեմ է։ Բայց ես ուզում եմ Ռուսաստանին ասել, այև որ դուք Զապորոժիայի ատոմային կայանը գրավում էիք, կամ պարբերաբար մենք լսում ենք, որ ձեր դրոնները հասնում են ու վնասում են այդ ատոմային էներգետիկայի օբյեկտները, ատոմակայանները, ինչի չէիք մտածում միջազգային նորմերի։ Բողոքում էր նաև արտգործնախարարը Ռուսաստանի պարոն Լավրովը, ասում էր, տեսակ ուժը հիմա թելադրում է խաղի կանոնները աշխարհում, չի աշխատում Վերսալը, չի աշխատում Յալտան, դուք գիտեք Յալտան այդ երկրորդ համաշխարհային պատերազմից հետո տեղ էր, որտեղ որ խաղի կանոնները ֆիքսվեցին այս աշխարհի երկրորդ համաշխարհային պատերազմից հետո։ Ես հարց եմ տալի, այև որ դուք Ուկրաինայի դեմ սկսեցիք պատերազմ, միջ այդ Վրաստանի դեմ չէիք մտածում, որ խաղի կանոնները միջազգային, երբ որ խախտում եք, հետո ձեր հերթը կհասնի։ Այս մտքերով ձեզ ուզում էի կիսվել, որ դուք տենաք, որ երբ որ պետությունները հետևողական չեն, հարվածը, խախտումը խաղի կանոնների բումերանգով հետ է գալիս իրանց հարվածում է ու Ռուսաստանի և Պուտինի և Լավրովի վերջի ժամանակվա հայտարարությունը հենց դրա մասին են ասում։ Եվ որ հիմա իրենց շահերը Իրանի հետ կապված համագործակցության մեջ շոշափում են իրենց շահերը, քանդում են իրենց համագործակցությունը Իրանի հետ, նաև առևտուրը, նաև տնտեսական շահերը, նոր սկսեցին գլուխ բարձրացնել ու բողոքել։ Մինչդեռ ճանապարհը լուծելու շատ ու շատ հարցերի հետ հարգելն է միջազգային խաղի կանոնների։ Մյուս թեման, որի մասին ուզում եի այսօր խոսել, ասեցի ձեզ ներքին քաղաքականության հարցերն են։ Այդ թեման մենք կշոշափենք գրեթե ամեն օր։ Դուք գիտեք, ես ձեզ ասել եմ, որ մոտ օրերս ես կներկայացնեմ ձեզ մեր կենտրոնի, գլոբալիզացիա և տարածաշրջանային համագործակցության վերլուծական կենտրոնի և Լիտվայի մեր գործընկերների հետ
պատրաստված զեկույցը ուսումնասիրությունը վերջի 2 ամսվա այն ստերեոտիպների, այն մթնոլորտի, որը կա մեր քաղաքական դաշտում։ Մենք ուսումնասիրել ենք, դուք գիտեք, Բալթյան երկրները ունեն տեխնոլոգիաներ, արագ ուսումնասիրել եւ սոցցանցերը, եւ զլամները, մենք ուսումնասիրել ենք պատկերը շատ հետաքրքիր է, ես կներկայացնեմ, բայց միջև դա եւ ամեն օր ձեզ կներկայացնեմ զարգացումները ներքին քաղաքականության հարցերում։ Նու առաջինը ես պետք է ասեմ, որ ասել եմ ձեզ երեք, որ ապրիլի 13-ից մինչև ապրիլի 23-ը կուսակցությունները ունեն ժամանակ առաջադրվելու։ Պետք է ասեմ, որ կուսակցությունները, որոնք առաջադրվում են, կունենան 48 ժամ ուղղել սխալները, եթե այդ փաստաթղթերը, որոնք պահանջում է կենտրոնական ընտրական հանձնաժողովը Հայաստանի, եթե այնտեղ սխալներ կան կամ լիարժեք չեն, 48 ժամ իրանց կտրվի այդ սխալները ուղղել, դա շատ կարևոր է։ Բացի դրանից կա նորություն ու կուսակցություններին ուզում եմ զգուշացնել շատ կարևոր օրենսդրական նորություն, նախկինում կամ համագումարով կամ կուսակցությունները իրանց գլխավոր մարմնով պալիտբյուրոյով ժողովրդի լեզվով ասեմ, տարբեր կուսակցությունների այդ ղեկավար մարմինը տարբեր անուններ է կրում, այս ղեկավար մարմինը կուսակցությունների կարող են ցուցակը հաստատել ու ներկայացնել մեր կենտրոնական ընտրական հանձնաժողով ու գնալ ընտրարշավին եւ մասնակցել ընտրություններին։ Հիմա կա մեկ պահանջ լրացուցիչ, որ առաջի 30 ցուցակի մասնակցող մարդիկ ցուցակի մեջ մցված այդ կուսակցության կողմից առաջի 30 տեխնացուները ազգային ժողովի ընտրություններում անպայման պետք է համագումարով հաստատվեն, ոչ պակաս։ Ու նույնը դաշինքների համար, այդ դաշինքը իր դաշինքի ցուցակը պատրաստում է, առաջի 30 դեմք պետք է անպայման ֆիքսվեն ու հաստատվեն հենց համագումարով։ Ես նաև ուզում եմ խոսել նոր նախաձեռնությունների մասին, ես ձեզ ներկայացրել եմ մի քանի ուժեր, դաշինքներ, կուսակցություններ, որոնք մտնում են պայքարի մեջ, քայլ առ քայլ կներկայացնեն բոլոր ուժերին, ովքեր հայտ են ներկայացնում, օրինակ ռեֆորմիստների կուսակցությունը դաշինքի մեջ է մտնելու ազգային վերածնունդ կուսակցության հետ եւ դաշինքով կգտան ընտրությունները, իրանք հայտարարեցին, այնտեղ այդ կուսակցությունների ղեկավարները Վաղարշակ Արությունյանն են, նախկին մեր պաշտպանության նախարարը Հայաստանի եւ Վահան Բաբայանն է։ Այս երկու կուսակցությունները միավորվում են, գնում են ընտրությունների։ Մեծ լուրջ հայտ ներկայացրեց Հայկ Մարությանը, նախկին քաղաքապետը, հայտնի դերասան, ինքը Հայկ Մարությանը անցկացրեց մեծ ժողով, որի ժամանակ հայտարարեց, որ իրանց կուսակցությունը որոշում ընդունեց, մասնակցեց նոր ուժ անուննա, նոր ուժ դրեցին անուն իրանց կուսակցության, այս նոր ուժը կմասնակցի ընտրություններին միայնակ առանց դաշինք մտնելու, նու գոնե այսօրվա որոշումը դա էր, իրանք ասեցին երեկվա իրանց նիստի ժամանակ, ու Հայկ Մարությանը ասեց, որ ոչ մի համագործակցություն չի կարող լինել Նիկոլ Փաշինյանի գլխավորած քաղաքապայմանագրի հետ եւ Ռոբերտ Քոչարյանի գլխավորած Հայաստան դաշինքի հետ։ Այդ ուժը ինչքան հասկացալը ունի սոցիալ-դեմոկրատական ուղղվածություն։ Երբ որ հարց տվեցին իրենց լրագրողները, դուք պլանավորում եք Սամվել Կարապետյանի հետ համագործակցել, ինքը ասեց, դա քիչ հավանական է, քանի որ մեր ուղղվածությունը դեպի Եվրոպա գնալն է, իրանց ուղղվածությունը ինչքան հասկանում են այլ է։ Նաև ես պետք է անդրադառնամ այսօր անպայման այն հայտարարություններին, որոնք արեց Ռոբերտ Քոչարյանը, ամենակարևոր ուշագրավ հայտարարություններին տարբեր ուժերի կողմից ես անպայման կանդրադառնամ, որ դուք հասկանաք ում համար եք դուք քվեարկում կամ ում համար չպետք է քվեարկեք, ձեր որոշումն է,
սիրելի, հարգելի Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, բայց անպայման կներկայացնեն, ուրեմն Ռոբերտ Քոչարյանը հանդիպում ունեցել է Աշտարակ քաղաքում քաղաքացիների հետ ու այնտեղ ասեց, որ անպայման պետք է վերլուծենք, հասկանանք ինչ է կատարվել ու ինքը ասում է, որ նոյեմբերի 9-ի 2020 թվականի փաստաթուղթը կարևոր աշխատող փաստաթուղթ էր, բայց Հայաստանը 2022 թվին Պրահայի, հիշում եք, օկտեմբերի 4-ի հանդիպան ժամանակ Փաշինյան, Ալիև, Մակրոն ու նախկին նախագահ Շարլ Միշել Եվրոմիության հրաժարվեց այս լավ աշխատող ձևաչափից, խոսքը գնում է նոյեմբերի 9-ի 2020 թվին։ Դուք հիշում եք, այդ ձևաչափի շրջանակներում մենք լրջագույնս կորուստներ ենք ունեցել, Ռուսաստանը մեզ գցեց, չաջակցեց ու իր պարտավորությունը չկատարեց, բայց հիմա Ռոբերտ Քոչարյանը ասում է, չէ, ոչ, մեղավորը Հայաստանն է։ Ու նորից կրկնեց այն թեզը, որ անվստահելի մենք էինք կոպիտ ասած սխալ արել ու Ռուսաստանը պատրաստ էր մեզ աջակցել։ Ոնց էր Ռուսաստանը աջակցում, դուք լավ հիշում եք, նույնիսկ դա չեմ ուզում դրան վերադառնալ, բայց մենք տեսնում ենք, որ մեր այդ գործիչները, որոնք կապում են ամեն ինչ, կապել են Ռուսաստանի հետ, նորից շարունակում են փորձում են կապել նորից Ռուսաստանի հետ ամեն ինչ, իմացեք դրա մասին։ Բացի դրանից Ռոբերտ Քոչարյանը խոսեց Արցախահայության իրավունքի վերադարձի մասին, խորացրեց, զարգացրեց, մինչդեռ այսօրվա պայմաններում, այսօրվա իրավիճակներում ակնհայտ է ինչ է նշանակում Արցախի հարցը հետ բերել քաղաքական օրակարգ Հայաստանի, դա ավտոմատ նշանակում է, որ խաղաղության պայմանագիրը կտապալվի, ավտոմատ նշանակում է լուրջ խնդիրների կանգնելը։ Բայց այդ քաղաքական ուժը մասնակցում է իրանց ոչ ոք չի կարող զրկել կամ չի ուզում զրկել, եթե կան հիմքեր իրավունքից մասնակցելու ընտրություններին, իրանցը ասում են, ուղղակի ես ձեզ զգուշացնում եմ, ինչ է սպասում ձեզ, եթե այս տիպի ուժեր ուժեղանան կամ գան իշխանության Հայաստանում։ Ու այսօրվա ինձ համար կարևորագույն թեման բռնությունը քաղաքական դաշտում, բռնությունը հասարակությունում, բռնությունը ընտանիքում։ Ես ցավով պետք է ասեմ, որ կոչեր ենք լսում բռնությամբ լուծել հարցերը իշխանության դեմ ուղված, բարեբախտաբար հիմա գոնե մենք տեսնում ենք, որ պատկան մարմինները արձագանքում են, մենք տեսնում ենք, որ առանձին ագրեսիվ կեցվածք ունեցող քաղաքական գործիչները, մեր հոգևորականները իզոլացվում են հասարակությունից, մենք տեսնում ենք, որ նույնիսկ հասարակ քաղաքացիներ, ովքեր բռնի կոչեր են անում, նաև իզոլացվում են, գոնե մի կարճ ժամանակով, այդպես ասեմ, այո, իշխանությունը պարտավոր է բռնությունից պաշտպանել մեր քաղաքական դաշտը։ Բռնությունից մեր իշխանությունները պարտավոր են պաշտպանել նաև հասարակությունը, դժբախտաբար այդ բուլինգի ահաբեկում կոչվածի, դա ահաբեկումը, բուլինգը, երբ որ մի խումբ օրինակ դպրոցականները հետապնդում են մեկին, հետո ծեծում են, այդ դեպքերը եղել են, երեխաները ընկել են հիվանդանոցներ, այդ բուլինգից, ահաբեկումից մեր հասարակության մեջ, դպրոցներում պետք է պաշտպանել մեր հասարակությունը, նաև բռնություն ընտանիքներում։ Եղել են դեպքեր, կան դեպքեր, ցավով պետք է ասեմ, նաև դրա պատճառով ոչ միայն վնասվում են, օրինակ երեխաները, նաև երեխաները կա դեպքեր, որ զոհվում են։ Մեկ շատ կարևոր բաղադրիչ ստեղ կա, որ ներքին գործերի նախարարությունը քչական մարմինները այս ձևի երևույթներին սկսեցին ավելի արագ արձագանքել, դա միայն կարևոր է ու դրական է, ու հաշվի առնելով, որ Արփի Սարգսյանը մեր ներքին գործերի նախարարը
ունի փորձ, ինքը հասարակական գործունեությունից ստեղ եկավ, ներքին գործերի նախարար դարձավ, ունի փորձ այս ձևի հարցերում, հասկանում է այդ ձևի թեմաները ու շատ կարևոր է, որ հրապարակային մեզ ասում են այս դեպքերի մասին, բայց ճիշտը ձեզ ասեմ, առանձին դեպքերը ահավոր ծանր տպավորություն են թողնում, երբ որ երեխաները դառնում են այդ զոհ այս բռնությունների ընտանեկան կլինի, հասարակությունում այդ դեպքերը կան, ես պետք է ցավով ասեմ, որ Ալեքսան անունով երեխան 1 տարի 2 ամսական մահացավ, բժիշկները հերոսություն արեցին, իրանք կլինիկական մահից հանեցին երեխուն, սիրտը աշխատացրեցին, բայց մահացավ 5 օր անց այս երեխան տղան Ալեքսանը։ Գիտեք, ինչն է ցավ պատճառում։ Հայ ժողովրդի մեջ իրոք երեխաների նկատմամբ կա մեծ սեր, հարգանք, տալ դաստիարակություն, մեծացնել, առողջ սերունդ, ամեն ինչ անել, որ երեխան ստանա կրթություն, այս ոնց որ կարևորագույն մեր ժողովրդի ինքնուցային կոդերից մեկը, ու այն, որ կան այս ձևի դեպքեր, երբ որ հենց ծնողների բռնության պատճառով զոհվում են մեր փոքրիկները, դա ահավոր վատ երևույթ է։ Կարևոր է դրա մասին խոսել, ստեղծել մեխանիզմներ պայքարելու, որ կարողանանք իրոք այդպես հասնենք հասարակության զարգացման այդ փուլին, որ այս ձևի երևույթներ գրեթե չլինեն։ Դուք պատկերացնում եք 1 տարեկան երեխա, որը նույնիսկ չի հասկանում ինչու համար իրան 1.5 ամիս ծեծում էին, ի վերջո մահացավ։ Թույլ չտվեցին այդ երեխային ապրել այս աշխարհում։ Ես հուսով եմ, որ երկնային աշխարհում իրանք ընդունեն։ Ցավում եմ ես։ Բայց այդ թեմային մենք անպայման կանրադառնանք, քանի որ մենք տեսնում ենք, որ առանձին դեպքեր, առանձին քաղաքական գործիչներ մեկ ուզում են այս թեման վերադարձնել, բռնության թեման օրինակ քաղաքական դաշտ, անթույլատրելի է դա։ Ուրեմն բռնության բոլոր դրսևորումները դեմ պետք է պայքարենք, դա կապված լինի ընտանիքի հետ, դա կապված լինի հասարակության հետ, դա կապված լինի մեր դպրոցների հետ, դա կապված լինի քաղաքական դաշտերի հետ, այս ահավոր վատ վտանգավոր երևույթի մասին պետք է մենք պայքարենք ամբողջ հասարակությունով։ Մինչ նոր հանդիպումներ։